Երևանում կայանալիք եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը տեղի կունենա Ռուսաստանի եւ հավաքական արևմուտքի միջև հարաբերությունների կտրուկ սրման պայմաններում։ Համաեվրոպական երկխոսության համար ստեղծված հարթակը վերածվում է Մոսկվայի դեմ ուժերի համախմբման գործիքի, դիտարկվում որպես Երևանի աշխարհաքաղաքական շրջադարձի վառ ապացույց։ Առաջիկա եվրոպական շոուին իր մասնակցությունն է ապահովելու Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Ոչ մի վատ բան չկա այլ երկրի կառավարության ղեկավարին ընդունելու մեջ, բայց ակնհայտ է, որ սա լինելու է հակառուսական հանրահավաք Հայաստանում, որի ժամանակ Արևմուտքը պատրաստվում է ներկա ռեժիմով աջակցել իր գործակալներին, որպեսզի ստիպի Հայաստանին միանալ հակառուսական կոալիցիային, արձագանքում է քաղաքագետ Արթուր Խաչիկյանը։ Ընդ որում հետաքրքիր է, որ երբ հայերը 44 օր կռվում էին, մեր եվրոպացի այսպես կոչված բարեկամներից ոչ մեկը մեզ մոտ չեկավ, եւ երբ 120,000 հայ տեղահանվեց, ելի ոչ ոք չեկավ, եւ հիմա մենք հենց նրանց լավագույն ընկերներն ենք, որովհետեւ նրանք գալիս են մեզ մոտ ոչ թե հանուն մեզ, այլ հանուն իրենց քաղաքական հաշվարկների։ Նպատակը ռուսական ձեռնարկություններին եւ ռազմակայանին Հայաստանից դուրս մղելն է, Հայաստանին ստիպելը միանալ հակառուսական պատժամիջոցներին, խզելու իր կապերը Ռուսաստանի հետ եւ դրանք փոխարինելու Թուրքիայից եւ Ադրբեջանից կախվածությամբ, այն երկրները, որոնք խոստացել են 300,000 ադրբեջանցի վերադարձնել Հայաստան, որն իրականում ոչ թե Հայաստանն է, այլ արևմտյան Ադրբեջանը։ Քաղաքագետը նկատում է, որ Վրաստանի եւ Ուկրաինայի դասերը այնքան էլ տեսանելի չէին մեր հանրության համար։ 1918 թվականին Հայաստանի դաշնակցական կառավարությունը որոշում է դառնալ Անգլիայի եւ Ֆրանսիայի դաշնակիցը եւ բոլշևիկյան Ռուսաստանի թշնամին։ Արդյունքում Հայաստանը կորցնում է իր տարածքի կեսը։ 100 տարի անց հետևելով նույն քաղաքականությանը մենք կորցնում ենք Ղարաբաղն ու Մեղրին, կրկին դասը չենք սերտել։ Ուկրաինայի եւ Վրաստանի աղետը նույնպես մեզ համար դաշ չէ, ասում է Խաչիկյանը եւ շարունակում. մենք Ուկրաինա չենք, մենք նույնիսկ Ուկրաինայի 1%-ը չենք։ Մեր հարցերը կլուծվեն մի քանի օրում։ Սա ճանապարհ է դեպի նոր Մայդան ի ուրախություն արևմուտքի։ Ինչ տարբերություն, թե ինչ է լինելու Հայաստանի հետ փոխարենը արևմուտքում գող լինեն։ Ստեղծված իրավիճակին հատուկ սրություն են հաղորդում Ռուսաստանի դիվանագիտական ճամբարի վերջին հայտարարությունները։ Нам объявлена открытая война. Արևմուտքը բացահայտ պատերազմ է հայտարարել մեր դեմ, որի նպատակը ոչ միայն երկրի թուլացումն է, այլև ռազմավարական պարտությունը։ Ռուսական կողմն ընդգծում է, որ այդ պատերազմն ընթանում է բոլոր ճակատներով, Կիևին սպառազինություն մատակարարելուց մինչև Ռուսաստանին իր ավանդական ազդեցության գոտիներից դուրս մղելու փորձեր։ Դրա համար օգտագործվում է Կիևի ռեժիմը, բայց այն, որ նա անօգնական է առանց արևմտյան զենքի, հետախուզական տվյալների, արբանյակային համակարգերի, զինծառայողների պատրաստությանն աջակցելու եւ շատ այլ բաների, բոլորը դա գիտեն։ Կիևի ռեժիմը եւ ուկրաինական պետությունը բացահայտորեն օգտագործվում են որպես աշխարհաքաղաքական խամաճիկ։ Նման պայմաններում Մոսկվան կարող է ՀԱՊԿ գործընկերոջ տարածքում նման հակառուսական համաժողովի անցկացումը դիտարկել որպես թշնամական միջավայր ստեղծելու եւ Ռուսաստանին տարածաշրջանից համակարգային դուրս մղելու ագրեսիվ քաղաքականության հերթական ակտ։ Մինչև Հայաստանում պատրաստվում են ընդունել եվրոպացի բարձրաստիճան հյուրերին, Ադրբեջանում Եվրոպական միության դեսպան Մարինա Կույունջիչը կանչվել է արտաքին գործերի նախարարություն Բաքուն, բողոքի նոտա է հանձնել խստորեն դատապարտելով Եվրոպական խորհրդանի ընդունած բանաձևը, որը վերահաստատում է աջակցությունը Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներին, ներառյալ անվտանգ եւ արժանապատիվ վերադարձը միջազգային երաշխիքներով, նաեւ կոչ է անում ազատ արձակել հայ ռազմագերիներին։ Միլի Մեջլիսը հայտարարել է Եվրոպական խորհրդանի հետ կապերի դադարեցման մասին, իսկ Բաքուն բանաձևը անվանել է անհիմն եւ կողմնակալ։ Ի հեճուկս նրա, որ պաշտոնական Երևանը խուսափում է դատապարտել Ստեփանակերտում վերջին շաբաթներին հայկական երկու եկեղեցիների ոչնչացումը Ալիևի ռեժիմի թեթև ձեռքով, Եվրախորհրդանի փաստաթուղթը կոչ է անում պատասխանատվության ենթարկել հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության ոչնչացման համար պատասխանատուներին եւ Ղարաբաղ հրավիրել միջազգային գնահատման առաքելություն։ Բանաձևը դատապարտում է նաեւ Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների, կալանավորվածների եւ պատանների անարդարացի կալանքը, պահանջում նրանց անհապաղ եւ անվերապահ ազատ արձակում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը պնդում է Ղարաբաղի հայերը կամավոր են լքել տարածաշրջանը, իսկ ռազմագերի բնորոշված անձինք իբրև կատարել են լուրջ հանցանքներ, այդ թվում ռազմական հանցագործություններ։
Նույն ժամանակահատվածում Բաքուն հերթական քարոզչական այցն է կազմակերպել հայաթափված ու էթնիկ զտման ենթարկված Արցախի տարածքներ։ Ադրբեջանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներին այցի ընթացքում ուղեկցում է նախագահի օգնական, նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիկմեթ Հաջիևը։ Չնայած հայ-ադրբեջանական հակամարտությունն ավարտվել է, դրա մարդասիրական հետևանքները շարունակում են մնալ հրատապ խնդիր, ասում է Ալիևի օգնականը եւ մեկնաբանում Հայաստանի մի քանի ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչների կողմից Ադրբեջանում պահվող հայ գերիների վերաբերյալ դիմումը Երևանում կայանալիք եվրոպական քաղաքական համայնքի միջոցառումից առաջ։ Այս անձանց հետ կապված հարցը նույնպես քաղաքականացվում է, մինչդեռ այստեղ գործում է օրենքը։ Ադրբեջանի դատական մարմինները համապատասխան որոշումներ են կայացրել այդ անձանց վերաբերյալ օրինական ճանապարհով, որտեղ կա հանցագործություն, կա պատիժ։ Այս ռազմական հանցագործների դեմ ձեռնարկվել են անհրաժեշտ իրավական քայլեր, համաձայն Ադրբեջանի օրենսդրության, նաև միջազգային մարդասիրական իրավունքի սկզբունքների։ Հաջիևն ընդգծում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորումը ավելի լայն իմաստով ապահովում է երկու երկրների անվտանգությունը, հատկապես հաշվի առնելով Հարավային Կովկասի տարածաշրջանում լարվածության նոր օջախների ի հայտ գալը։ Հետ գանք Եվրաշոուին։ Նույն Եվրամիության ղեկավարները չէին, որ Փաշինյանին օգնեցին հանձնել Արցախը եւ արդեն երկու առաքելություն ուղարկեցին Հայաստան նրա իշխանությունն ամրապնդելու համար։ Նրանք աչք կփակեն նաեւ Փաշինյանի ցանկացած հանցագործության վրա, միայն թե Հայաստանը կտրեն Ռուսաստանից, եզրահանգում է արել ընկեր գեներալ Տելեգրամյան էջի անհայտ կամ հայտնի վարողը։ Ֆրիդա Ղազարյան, Արտեմ Պետրոսյան, TB News։